դիտում եք կանաչ լուրերը, բարև ձեզ։ Պատգամավոր Արմեն Մարտիրոսյանը տեղեկացրեց մեզ, որ Ֆուչիկի փողոցում Մալայանի անվան ակնաբուժական կենտրոնի հարևանությամբ ապօրինի ծառահատումներ են իրականացվում։ Արմեն Մարտիրոսյանը նշեց, որ ծառահատումները սկսվել են մի քանի օր առաջ։ Մեր նկարահանող խումբը ուղղվեց դեպքի վայր։ Ծառահատներին գտնել չհաջողվեց, սակայն գտանք թարմ հատված ծառերի բները։ Մենք կփորձենք պարզել, թե ինչ նպատակներով են հատվում բազմամյա եղևնիները։ Մաշտոցի պուրակի պաշտպաններից փորձեցինք տեղեկանալ, ինչի համար են իրենք պայքարում։ Արդյոք խնդիրը հենց կրպակներն են, որ ստիպել են այսքան երիտասարդների թողնել տուն ու աշխատանք եւ արդեն համարյա 1 ամիս նստացույց անել Մաշտոցի պուրակում։ Հանուն ինչ են պայքարում։ Հանուն մարդու է այս պայքարը ու հանուն Հայաստանի։ Հանուն իրավունքների պաշտպանության։ Հանուն ազատության։ Հանուն մաքուր տարածքի։ Լիլիթ։ Կանաչի։ Հանուն ինչ։ Հանուն առողջության, ազատության, արդարության։ Գիտակից քաղաքացի։ Հանուն արդարության։ Հանուն մեզ։ Հանուն հարային տարածքների ու հանուն գիտակից քաղաքացու ձևավորման։ Հնազանդ չենք մասնավոր շանին, տերենք հանրային շանին։ Սա մեր համդրական իրավունքների համար է պայքարը։ Հանուն Հայաստանի փրկության եւ հայ ժողովրդի, Հայաստանի ժողովրդի փրկության։ Ու լավ ապագային դեպքում։ Որ մի քանի հոգու չլինի մեր երկիրը, ինչ որ մի անհայտ մի քանի հոգու, այլ բոլորինս։ Դարժան պատույցան խնդիր։ Բայց կանաչ մաքուր Հայաստան, էլի։ Հանուն արժանապատիվ քաղաքացի լինել։ Որպեսզի ունենանք Հայաստանի մայրաքաղաքին վայել քաղաք։ Հանուն հանրային սեփականության պաշտպանության։ Հանուն, հանուն Հայաստանի։ Արթուր, ազատ։ Արթուր։ Go green. Yes. Ego. Ego, ego, ego չէ, ego։ Հանուն ազատ, անկախ, ինքնորոշված քաղաքացի է։ Պայքար անուն ազատության, ինչպես ասում էր Վարդանը։ Քո՞ր համար։ Կյանքի էլի։ Պայքար, որը կծնի ազատություն ու սեր։ Ինձ ավելի լավ է։ Իմանաս ընձիկ ու զանցիկ ասում։